Եկեք մի քիչ հետ գնա։ Բավարար ասեք։ Հարգելի լրագրողներ, քննարկման եւ քվեարկության արդյունքում քաղաքացիական պայմանագրի խմբակցության ղեկավարի տեխնացուն ընտրվեց Արուսակ Մանուելյանը։ Արթուր Հովհաննիսյանը հեռացավ ժամանակից շուտ, երբ նիստը դեռ շարունակվում էր։ Դուք էլ ներսում եք։ Օրակարգում ենք ուրիշ հարցեր ունենք, այդ մյուս հարցեր։ Նեղացավ թիմից, որ հեռացավ։ Քանի ձայն է հավաքել Տիգին Մանավազյանը։ Էական չի, չեմ հիշում, ճշգրիտ չեմ կարող ասել։ Պարոն վարչապետ, ըստ էության խորհրդարանի ղեկավար կազմը, նաև խմբակցության ղեկավարը առնվազն թեկնածուների հարցում այսպես փոփոխություններ տեղի ունեցան առանցքային այսքան ոչ մի դերակատար կարծես թե նույնը չի մնում։ Ինչու ինչն է պատճառը, եթե ձեր գնահատականը, ձեր կարծիքը ասեք, ինչ որոշեց գնահատական փակ գաղտնի քվեարկություն ա եղել, քննարկում ա եղել։ Բայց պարոն Փաշինյան ասում են այդ արդյունքների վրա ամեն դեպքում ազդեցություն է ունենում հենց ձեր որոշումը։ Բացառված է, ես որևէ տեխնիկական վերաբերյալ, որևէ կարծիք, որևէ տեղ չեմ ունենում։ Քննարկումներին էլ չեմ մասնակցել լսովի դերում։ Վարչապետը ստում եմ դա։ Այսինքն ոչ անձնական, ոչ կոնֆիդենցիալ, ոչ քննարկման ընթացքում որևէ տեխնացուի վերաբերյալ որևէ կարծիք չեմ ունենում։ Օրինակ ձեր հարցերի, ձեր տրամադրվածությունից չեն զգացել, որ դուք եք նախընտրում։ Ոչ մեկի նույն արտահայտությամբ եմ հետևել բոլոր։ Երեք ընտրությունների ժամանակ է։ Առաջադրվելուց առաջ որպես վարչության ղեկավարի ձեզ հետ քննարկում են, որ մտադրություն ունեն եւ այլն։ Ոչ մի քննարկում, ոչ մի ազդակ ձեզնից չեն ստանում։ Զրո ազդակ, ոչ մի։ Ես որևէ առաջադրման վերաբերյալ այդ ձևաչափով առանձին տեղեկատվություն չեմ ունեցել, բացի ակնհայտ դեպքերից։ Ակնհայտ դեպքերից բարձր որ Ալեքսեյանը որպես ազգային տեխնացու առաջադրվել ուրիշ որևէ տեխնացության վերաբերյալ նախապես ինձ որևէ տեխնացու չի։ Բայց դες հայտնել է նախապես։ Պարոն վարչապետ, իդեպ ազգային ժողովի նախագահը Ես հասկանում եմ ինչ որ ասում են, շատերի համար տենց թվում է ինչ որ բան էլի, ֆանտաստիկայի ժանրի, բայց դա իրականություն։ Բայց ամեն դեպքում պարոն Փաշինյան, այն կազմը, որ հիմա ձևավորվել է, եւ ղեկավարությունը, եւ խմբակցության ղեկավարը, ձեզ գոհացնում է, դուք գոհ եք այս ամենից։ Բոլոր իմ թիմակիցներն են, իմ քաղաքական պայքարի ընկերներն են հավասարաչափ, ես ոնց կարող եմ, բարձա ես մի ձայն ունեմ, իմ փակ գաղտնի քվեարկությամբ իմ դիրքորոշումը։ Վարչապետ, իսկ այսօր հայտնի դարձավ, որ ազգային ժողովի գործող նախագահը մանդատը վայր դնելու մտադրություն ունի եւ ըստ էության նաեւ ակնարկեց, որ իրեն առնվազն հայտնի չէ թե առաջիկայում ինչով է զբաղվելու։ Դուք ինչ որ պատկերացում ունեք, թե իրեն ուր կարող եք տեսնել, կամ ինչով քննարկում եք հետ ունենալ, ինչ է լինելու։ Բնականաբար ես նախապես չեմ պլանավորել, որ պարոն Սիմոնյանը չի լինելու ազգային ժողովի նախագահ կամ չի լինելու ազգային ժողովի պատգամավոր, դա նոր իրավիճակ է քննարկենք։ Բայց որևէ առաջարկ օրինակ ունեք, մտածում եք որտեղ կարող եք նրան տեսնել։ Ես էլ եմ ասում, ես այդ իրադրությանը պատրաստված չեմ եղել։ Եթե ես հիմա առաջարկ ունենայի, կնշանակեր, որ ես այն գլխից պատրաստվել եմ, պլանավորել եմ։ Մտածում եք, որ վերընտրվելու է մանդատը, մտածում եք։ Ես ոչ մի բան չէի մտածում։ Այսինքն իրադրությունը ինձ համար նոր է եւ հետեւաբար ես նոր պետք է իմ դիրքորոշումը ձևավորեմ։ Իսկ մարզպետներից ում եք ազատելու պարոն Փաշինյան։ Դա կքննարկվի լրացուցիչ։ Կոտայքի մարզպետը Դա օրինակ։ կքննարկվի լրացուցիչ։ Շնորհակալություն։